հարգելի պարոն Ծառոքյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ թույլ տվեք նախ շնորհակալություն հայտնել հանդիպման հրավերը ընդունելու համար։ Մեր գնահատականը ես հրապարակել եմ, իմ գնահատականն այն է, որ խորհրդանական ընտրությունների արդյունքում ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվեց։ Մենք կարծում ենք, որ մեր երկրի առաջ ծառացած խնդիրների լուծման համար անհրաժեշտ է բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկել, մեր համազգային հանրային լավագույն ներուժը այդ մարտահրավերների լուծման հարցում համախմբելու և համագործակցության ուժերը մեկտեղելու, ճիշտ ֆորմատներ գտնելու ուղղությամբ։ Իհարկե, Վարդավաճ Հայաստան կուսակցությունը շատ շոշափելի դերակատարում ունի երկար տարիներ Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքում։ Այս ընտրությունների արդյունքում նա չի հաղթահարել խորհրդան անցնելու համար անհրաժեշտ շեմը, սակայն ես կարծում եմ, որ կուսակցությունը շարունակում է մնալ ազդեցիկ ուժ Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Իհարկե, վերջին ամիսներին մենք դժվար իրադարձությունների միջով ենք անցել, բայց մենք դեռ անցյալ տարի հանդիպելու, իհարկե կարճատև քննարկելու հնարավորություն ունեցել ենք, և ես կուզենայի լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և ինչ կարող ենք մենք անել, որպեսզի արտախորհրդանական ընդդիմությունը ընդհանրապես և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մասնավորապես և կառավարությունը փոխադարձաբար ավելի և լսելի լինեն միմյանց համար, որտեվ ես կարծում եմ, որ պետք է ունենալ առավել ևս այս իրավիճակում այնպիսի հաղորդակցության ֆորմատներ, որ լավ գաղափարները հնարավորություն ունենան կյանքի կոչվելու, որտեվ ես չեմ կարծում, թե լավ գաղափարներ ծնվում են միայն նրանց մոտ, ովքեր ավելի շատ ձայն են հավաքում խորհրդանական ընտրություններում, և եթե այդ գաղափարները կիսելու, հաղորդակցվելու ցանկություն լինի քաղաքական դաշտի մյուս ներկայացուցիչների կողմից, մենք պատրաստ ենք հնարավոր անելու, որպեսզի այդ գաղափարները դրվեն իրագործման, այսպես ասած, հոսքագծի վրա, այնպես որ շատ հետաքրքիր կլինի լսել ձեր դիրքորոշումները այս հարցի վերա։ Պարոն Հրաչյոպետ, ես շնորհակալություն ասեցի ընտրությունից հետո ժողովրդին, մասնակիցներին, մեզային տվողներին, այնպես ասեցի, որ մանդատով չի, որ մանդատը չկա, որ մենք ժողովրդի հետ չենք շփվելու, այլ ժողովրդի կողքին ենք, քննարկել ենք, մասնակցելու ենք, տեղյակ ենք վայելում մեր տեսակետը, մեր մտածումը, ասենք թե ոնց կարելի այս վիճակից դուրս գալու համար, դա մենք ասել ենք և պատրաստ ենք ասենք, հիմնականում տեսակետ ասել, մտածումը, որ անկախ ամեն ինչից մենք խորհրդանում ենք, թե խորհրդանում չենք, դա չի նշանակում, որ մենք մեր ժողովրդի հետ չենք ցանկացած այն ինչ, որ դա օգուտ կբերի մեր նարության սահմաններում, մենք միշտ էլ արել ենք, անում ենք, անել ենք։ Աջակիցները խուճապի մեջ են, չգիտեն ինչ անեն։ Ռոբերտ Քոչարյանը հայտնվել է անելանելի և ողբերգական վիճակում։ Ինչ է կատարվել։ Հայաստան դաշինքի ցուցակով խորհրդարան անցնող պատգամավորների մի մասը համոզված է, որ պետք է հրաժարվել մանդատները վերցնելուց, դրանով հասունացնելով սահմանադրական ճգնաժամ, իսկ ճնշող մեծամասնությունը կողմ է մանդատները վերցնելուն, համոզված, որ ընդդիմության կարգավիճակում կարելի է երկրում իրավիճակ փոխել։ Մանդատները չվերցնելու կողմնակիցները իրենց ընդդիմախոսներին անվանում են Նիկոլի մոտ ընդդիմություն աշխատողներ։ Սրանք հիմնականում Հոյիդա քվոյով ցուցակով հայտնվածներն են, ինչպես նաև Վահե Հակոբյանի թիմակիցները, որոնց կուսակցական հնարավոր չի անվանել, զուտ այն պարզ պատճառով, որ Հակոբյանը և իր թիմը չունեն ոչ մի քաղաքական կամ գաղափարախոսական կողմնորոշում։ Մանդատից հրաժարվելու կողմնակիցների ֆորմալ լիդեր կարելի է համարել Քոչարյանի նախկին մամուլի խոսնակ Վիկտոր Սողոմոնյանին։ Քոչարյանը ևս բոյկոտի և մանդատները չվերցնելու կողմնակից է, բայց քանի որ մանդատ չվերցնելու կողմնակիցները ակնհայտ փոքրամասնության մեջ են, Քոչարյանը մտահոգություն ունի, որ կարող է կորցնել վերահսկողությունը խմբակցության նկատմամբ։ Չի բացառվում, որ նույն նկատառումներից ելնելով Քոչարյանը ինքը ևս մանդատ վերցնի և ղեկավարի խմբակցությունը, քանի որ վախենում է, որ չունենալով խմբակցության անդամների վրա ազդեցության այլ լծակներ, շատ կարճ ժամանակահատվածում կարող է ընդհանրապես կորցնել կապը խմբակցության հետ և խմբակցությունը ընդհանրապես։ Դաշնակցականներն արդեն իրենց պատկերացնում են պատգամավորի կարգավիճակում, որը նրանց միակ նպատակն ու երազանքն է։ Քաղաքացիական պայմանագրի դիրքերը կթուլանան ազգային ժողովում։ Կարևոր հանձնաժողովներից մեկն անցնում է Քոչարյանի ղեկավարած Հայաստան դաշինքին։
8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստը կգումարվի ԿԸՀ-ի կողմից մանդատների բաշխման վերաբերյալ որոշում կայացնելուց հետո, երկրորդ երկու շաբթի օրը։ Նիստը նախատեսվում է գումարել հուլիսի 26-ին կամ օգոստոսի 2-ին։ Այս մասին Factor TV-ի հետ զրույցում հայտնեց ազգային ժողովից պետիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Իմքայլը, խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը։ Այս սցենարը իրականություն կդառնա, եթե սահմանադրական դատարանը ընդդիմության դիմումների հիման վրա չչեղարկի հունիսի 21-ին կայացած արտահերտ ընտրությունների արդյունքները։ Նշենք, սակայն, որ հավանականությունը մեծ չէ, որ ՍԴ-ն ընտրությունների արդյունքները կչեղարկի, քանի որ միջազգային դիտորդական կազմակերպություններն աղմկահարույց խախտումներ չեն արձանագրել։ 8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստում ընտրվելու են ԱԺ նախագահը, փոխնախագահները, մշտական հանձնաժողովների նախագահները և նրանց տեղակալները։ Պաշտոնական տեղեկություն չկան, բայց մասնավոր զրույցների համաձայն ԿՊՆ ԱԺ նախագահի պաշտոնում քննարկում է ԱԺ փոխխոսնակ Ալեն Սիմոնյանի և վարչապետի աշխատակազմի նախկին ղեկավար Արսեն Թորոսյանի թեկնածությունները։ Կան տեղեկություններ, որ հնարավոր է Ալեն Սիմոնյանը զբաղեցնի ԱԺ նախագահի, իսկ Արսեն Թորոսյանը խմբակցության ղեկավարի պաշտոնները։ 8-րդ գումարման խորհրդարանի ԱԺ առաջին նիստը խոստանում է թեժ մթնոլորտում անցնել, եթե Նիկոլ Փաշինյանի և Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած քաղաքական ուժերն ընդհանուր հայտարարի չգան մշտական հանձնաժողովների նախագահությունների բաժանման հարցի շուրջ։ Դոնթի Բանաձևի համաձայն, մշտական հանձնաժողովները խմբակցությունների միջև բաժանվում են ըստ իրենց հավաքած տոկոսների։ Հայաստան Դաշինքի ցուցակում ընդգրկված Արծվիկ Մինասյանը բացատրում է հանձնաժողովի նախագահների թեկնածության առաջադրման սկզբունքը։ Սահմանադրությամբ ազգային ժողովը կարող է ունենալ մինչև 12 մշտական հանձնաժողով։ 7-րդ գումարման ԱԺ-ում մշտական հանձնաժողովների թիվը 12-ն էր։ Արդեն լիազորություններն ավարտող խորհրդարանի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանն ասում է, հավանականությունը մեծ է, որ թիվը փոփոխության չի ենթարկվի։ Այս դեպքում հանձնաժողովի նախագահների պաշտոններից 9-ը բաժին կհասնեն ԿՊ-ին, 3-ը Հայաստան Դաշինքին, իսկ Արթուր Վանեցյանի ղեկավարած պատիվ ունեմ Դաշինքին որևէ հանձնաժողով բաժին չի հասնի։ Բոլոր ժամանակների իշխանությունները նախընտրել են նախագահել կարևոր հանձնաժողովները, մասնավորապես պաշտպանության և անվտանգության, պետաիրավական արտաքին հարաբերությունների և այլն։ Դեռևս գործող ազգային ժողովում այս հանձնաժողովները նախագահում է իշխող ուժը, սակայն ԿՊ-ն հավաքածի 71% քվեով այս անգամ կարող է ընտրել 2 հանձնաժողով, որից հետո 1 հանձնաժողով ընտրելու է Հայաստան Դաշինքը։ Դրանից հետո 2 պորտֆել ընտրելու է իշխանությունը, 1-ը Հայաստանը, իսկ վերջում 3-ն ընտրելու են իշխանությունները, 1-ը Քոչարյանի ղեկավարած Դաշինքը։ Վլադիմիր Վարդանյանը հույս ունի, որ իշխանությունները կարևոր հանձնաժողովները պահպանելու հարցում կկարողանան բանակցել ընդդիմության հետ։ Հայաստան Դաշինքից Արծվիկ Մինասյանն այս հարցում բացառում է Նիկոլ Փաշինյանի հետ որևէ համագործակցություն, ասում է, թեև չեն որոշել, թե որ հանձնաժողովն են ընտրելու և ով է այն ղեկավարելու, բայց կարևորում են հանձնաժողովի նախագահի լիազորությունները։ Վլադիմիր Վարդանյանն է թեև նշում է, որ բոլոր հանձնաժողովները կարևոր են, բայց շեշտում է, հանձնաժողովի նախագահի լիազորությունների շրջանակը շատ մեծ չէ։ Իշխանության ներկայացուցիչը հույս ունի, որ ԱԺ խորհուրդը, որոնց մաս են կազմում նաև հանձնաժողովի նախագահները, կձևավորվի առանց ցնցումների, որպեսի խորհրդարանի աշխատանքները բնականոն ընթանան։